Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ձեր ներկայացված կառավարության որոշման նախագիծը մշակվել է հիմք ընդունելով առողջության համընդհանուր ապահովագրության օրենքի դրույթները։ Ինչպես հիշում եք, մենք օրենքով սահմանել էինք, որ ապահովագրված անձի առողջ ապրելակերպի խրախուսման նպատակով հաշվեն բոնուսային միավորներ, եթե տվյալ տարվա ընթացքում վերջինիս անունով բացի կանխարգելիչ ծառայությունից, այսինքն սկրինինգներից, այլ ապահովագրական հատուցում չի գրանցվել։ Այս դեպքում արդեն տարվա ավարտից հետո անձի բոնուսային հաշվին փոխանցում են նախնական բոնուսային միավորները։ Միաժամանակ նաև հաշվի առնելով մեր բնակչության համար կարևոր հանրային առողջապահական ցուցանիշները, մենք սահմանել ենք նաև լրացուցիչ ցուցանիշներ, որ օրինակ, երբ ապահովագրված անձը հանդես է գալիս որպես կամավոր անհատույց արյան դոնոր, կամ առողջության առաջնային պահպանման բժշկի կողմից գրանցում են անձի առողջ ապրելակերպին միտված պարբերաբար բարելավող ցուցանիշներ, օրինակ, մարմնի զանգվածի ինդեքսի նորմավորում, ծխելուց հրաժարում եւ այլն, ապա այդ դեպքում կիրառվում են նաև բոնուսների նկատմամբ լրացուցիչ գործակիցներ, որոնք ավելի մանրամասն մենք կսահմանենք արդեն եւ ընթացակարգերը եւ բոնուսների չափերը առողջապահության նախարարի հրամանով։ Պետք է նշեմ, որ սահմանել ենք նաև, որ վերջնական բոնուսային միավորները չեն կարող գերազանցել տարեկան ապահովագրական վճարի 10%-ը, եւ այդ հավաքագրված միավորները տարին լրանալուց հետո արդեն կարող են օգտագործվել մի շարք նպատակներով։ Կարող են օգտագործվել ապահովագրավճարը վճարելու համար, կարող են օգտագործվել կամավոր բժշկական ապահովագրական փաթեթ ձեռք բերելու համար, կարող են վճարվել համավճարների վճարման համար եւ մի շարք, եւ կարևոր նաև պետք է նշեմ, չմոռանամ, որ օրինակ մարզասրահների, լողավազանների, նաև բաժանորդական վճարների համար։ Ավելացնեմ նաև, որ նախագիծը ուժի մեջ է մտնելու 2029 թվականի հունվարի 1-ից, սակայն նախնական այս հաստատումը մեզ հնարավորություն կտա ոչ միայն էլեկտրոնային գործիքը նախապատրաստել, այլ նաև աշխատանքներ անցկացնել եւ նախապատրաստական այդ աշխատանքները իրականացնել թե կամավոր բժշկական ապահովագրություն տրամադրող կազմակերպությունների եւ իհարկե մարզասրահների, լողավազանների հետ։ Շնորհակալություն։